Ողջույն, սիրելի բարեկամներ, մենք Սյունիքում ենք, Անգեղակոտ գյուղի ուրեմն այն հատվածով ենք գնալու, որը միանալու է Նախիջևանին։ Ես եւ Զարուհի Փոստանջան ենք այս պահին, եւ ճանապարհը, որը իհարկե կար, հիմա շատ լավ ասֆալտապատվել է։ Ճանապարհին խնդրելու եմ Զարուհի ջան, դուք մեկնաբանեք, եւ նաեւ հենց որ հասնենք, նորից ցույց կտամ, թե ինչ նոր, այսպես ասած, շուշա ասֆալտ են գցել։ Ուրեմն 2017 թվականներին ես իհարկե աիցելել եմ Անգեղակոտ գյուղ։ Զարուհի ջան, 2000-որ թվականին եկեք, իդեպ այս 5 ամառջի մոտով ենք գնում։ Մենք եկել ենք, նաև անցել ենք։ Ասեմ ձեզ, այդ ժամանակ արդեն 18 թվականին, երբ իշխանությունը փոխանցեցին, հետաքրքիր է, ես ինչի՞ ամեր կյանքը։ Ակնհայտ է, որ Նախիջևանյան հատվածից դեպի մեր կողմ, արդեն մեր դիրքերը տեղի էին ունենալու որոշ ինժեներական աշխատանքներ, եւ այդ մասին նաեւ շաղակ հիմա գյուղը, այստեղ էլ նույն ձևի քանդուքաբար ճանապարհը, հիմա տեսնում եք, որ ճանապարհը վերանորոգման փուլում է գտնվում, ասֆալտապատված է ամբողջությամբ, այսինքն այստեղ բնտային ճանապարհ չէ։ Սա դառնալու է հետագայում, ապագայում միջպետական հավանաբար ճանապարհ, կամ կարևոր չէ ինչպես կկոչեն այս ճանապարհը, բայց այնուամենայնիվ այս ճանապարհը տանում է դեպի Նախիջևան։ Հիմա տեսեք, այս կողմից հեսա, այս մի կողմն է, այստեղ կանգնում է շինարարությունը։ Այո, շինարարությունը կանգնած է գրունտային է, բայց ես կարծում եմ դեպի այս կողմ վերև գնացողն է, որը գնում է դեպի Նախիջևան։ Զարուհին դուրս եկավ, որ հարցնի շինարարության մանրամասները տեղացիներից Անգեղակոտի։ Մենք մի քանի հոգով ենք եկել, մեր մեջ նաև ուրիշ քաղաքական գործիչներ կան, իսկ ես որպես իհարկե լրագրող եմ այստեղ։ Եթե կարելի է, ես լրագրող եմ, Նարինե Կիրակոսյան։ Դուք այստեղ ծնվել եք, այստեղ ապրում, այստեղ հողից եք, հա՞։ Ինչ իրավիճակ էր միջև այդ ճանապարհը, վաղուց է ասֆալտապատվում։ Անցած տարի սենց լավ ասֆալտապատել են։ Մենք, եթե կարելի է, նախկին վարչապետ բառը կներեք, որ օգտագործում եմ, Հրանտ Բագրատյանին ուղենք հարցերը, եկել ենք, հասել ենք գրեթե Նախիջևանի սահման, ու մենք կանգնած ենք այն հատվածում, որտեղ նոր ասֆալտ կա։ Ման Բագրատյան, լավատեղյակ եք, ինչու են այդ ամեն ինչը արել։ Անգեղակոտի ճանապարհը լայնացվել է, դա ահա Անգեղակոտի ճանապարհը, տեսնենք, մասամբ ամբողջովին վերանորոգված է, լայնացված է այդ ճանապարհը, եւ այնտեղ մենք տեսնում ենք գրունտային ճանապարհ 20 կիլոմետր ընկող Նախիջևանի կողմից ասֆալտապատ ճանապարհը, սա երևի այն ճանապարհներից մեկն է, որով Ադրբեջանը ուզում է կապել Նախիջևանի հետ Անգեղակոտի եւ Շաղատ գյուղերի այս ճանապարհը։ Պարոն Բագրատյան, մի քիչ արևին դիմաց եկեք, այստեղ վեց կանգնենք, մի խումբ նաև քաղաքական գործիչների հետ է եկել, նպատակը որն է, արդեն բավականին այցեր ունեք, սահմանամերձ վայրեր։ Մենք ուզում ենք հասկանալ, այսպես ասած, այս տափուկ դավաճանական գործնական արդյունքը, այս մասին, եթե պայմանավորվածություն կա ճամփապիտան, պետք է հանրապետության բնակչությունը տեղեկ պահի, այս գյուղերի բնակիչները պետք է տեղեկ պահվեն, մենք պետք է հասկանանք, որ այստեղ կարող է վտանգ առաջանալ, ռիսկ առաջանալ, վաղը նույն բանը այստեղ կարող է տեղի ունենալ, ինչը տեղ ունեցավ տեղի մոտ։ Այսինքն թերանում է նաև լրագրությունը, հա՞, նաև լրագրությունն է թերանում։ Ես որպես լրագրողների ներկայացուցիչ ԶԼՄ-ների, պետք է լուսաբանել։ Սա պետք է լուսաբանել, մարդիկ պիտի իմանան ինչ արվում է։ Մարդիկ անակնկալի չպիտի գան։ Դուք նախապես հայտարարում եք եւ կազմել եք միասին խումբ, հա՞, ինչպես կարելի է, շարժում, շրջելով սինիկով, բնակավայրերով,
կանխարգի մարդկանց կանխ բանանելով, նախազ գուշացնելով եւ այլն եւ այլն։ Նաեւ տեսնել թե ինչպես են ապրում ու շարժ լինի, չէ՞, որովհետեւ մենք այսքան եկանք բավականին մեքենա շատ քիչ է։ Այսինքն ինչի՞ չեն գնում գալի, դա էլ կա, չէ՞, սատարելու։ Լավ, շնորհակալ եմ, ուրիշներին էլ հարցնենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Նարինեն եմ, Կիրակոսյան լրագրող։ Դուք ես գյուղից եք, Շաղա։ Որը։ Բարձրավանից։ Հա, Բարձրավանից եք, հա, պարզա։ Բարձրավանում բավականի խնդիրներ կա, էլի՞ ես։ Գնի լավ, թողեք ես չեմ ուզի։ Չէ, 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 ուզում եմ ասեմ։ Ասեմ։ Ձեր հոգեվիճակը ո՞նց է ադրբեջանցիների կողքը։ Գերազանց, նորմալ։ Իսկ կներեք, ձեր բարեկամները հետաքրքրվում են, դուք ո՞նց եք։ Չէ։ Լքվածություն կա թե չկա։ Դանդեր չկա, վերաբերում ենք ամենից։ Մեղադրում են, որ անտարբեր են մարդիկ։ Ոչ մեկն էլ անտարբեր չի, նորմալ է։ Նորմալ է, նորմալ։ Իսկ դուք ինչով եք զբաղվում, անասնաբուծություն։ Անասուններ ունեք։ Միանշանակ։ Հա, ձեր անունը ո՞նց է։ Իմ անունը Մխիթար։ Համը, օհ, սրտի Մխիթարան, ամուսնացած եք։ Միանշանակ։ Երեխաները ձեր հետ են ապրում։ Չէ, Երևանի ապրում։ Բարձրավանի հոսանքի սյուները սարքեցին։ Այս մի ամիս առաջ խնդիր ունեի հոսանքի ճանապարհը։ Հա։ Լավ, դե դիտեք Նարնե Կիրակոսյանի YouTube-յան ալիքը։ Քանի որ երևի քաղաքական գործիչների հետ էինք եկել, ուցե այս մարդը մի քիչ խուսափեց շատ բան խոսելուց։ Այդ հիմա ասում է, էսի գնում ա Նախիջևան։ Միջև այդ վաղ չէր ուզում խոսեր։ Լավ, սիրելի բարեկամներ, Սյունիք, մեր ճանապարհը շարունակում ենք դեպի Կապան, հետևեք մեր լուրերին, տեսնենք ինչ իրավիճակ է ճանապարհներին։ Շնորհակալություն դիտելու համար, առայժմ այսքանը։